Բարև ձեզ, Ադրբեջանը մեծ ուշադրություն է դարձնում երկրի պաշտպանունակության ամրապնդմանը, ասում է Ալիևը այդ մեսիջը լսելու համար հատուկ Բաքու հրավիրվածներին։ Եվ դա չի սպառնում Հայաստանին, ավելացնում է եվրոպացիների քիմքը շոյող նավթաբարոնը։ Հայաստանն էլ է ուշադրություն դարձնում երկրի անվտանգության ապահովմանը, բայց դա սպառնում է Ադրբեջանին, ասում է նույն Ալիևը, իր մտքի այդ փայլատակումը լսողների դեմքերը չտեսնելու տալով։ ՄԳԻՄՕ-ի ուսյալը գիտի հավանաբար, թե ինչ է ոչ լիարժեկության բարդույթը և ինչ է պետք անել այդ բարդույթում հայտնվելու դեպքում։ Այո, ճիշտ կրայեցիք, պետք է մեղադրել Ֆրանսիային, Հայաստանի հետ դաշնակցությունը խորացնելու համար։ Հատկապես Ֆրանսիայի կառավարությունում միանգամից 3 հայազգի նախարար հայտնվելուց հետո, որոնցից ֆրանսիական դիմադրության հերոսի Լուի Արմանի ծորը Անտուան Արմանը կգլխավորի Ֆրանսիայի կառավարության լոկոմոտիվ կառույցներից մեկը՝ տնտեսության, ֆինանսների ու արդյունաբերության նախարարությունը։ Այս նշանակումները ոչ ծափահարելու, ոչ էլ առավելևս տիրաժավորելու համար են, որովհետև Ֆրանսիան հաստատ Նոբելյան մրցանակի չի հավակնում հայկական հովանին իր ձեռքը վերցնելու համար։ Բայց Կովկասի ֆրանսիական շահն ունի ընդգծված հայկական բրենդ, որը կարելի է ու պետք է պահպանել հենց հայազգի նախարարի իդեպ ատոմային էներգիայի բարձր մասնագետի հետ անդադար աշխատանքով, նաև ապացուցելու համար, որ ինչքան թանկանում է Կովկասը Ֆրանսիայի համար, այնքան մեծանում է Հայաստանի դեմ արշավողների խուճապը, ինչը վատ է, որ Ֆրանսիան բացահայտում է մեր իրական հակառակորդներին։ Այնպես որ երբ Բաքուն կլանչում է ֆրանսիական պարիսպների տակ, դա ուղիղ ցուցիչ է, թե Հայաստանի Կովկասյան ճակատագիրը քանի թշնամի է ունեցել և ունի, որ հայազգի նախարարը ֆրանսիական իշխանության բուրգում հայտնվել է հենց այդ ճակատագրի բարձր պահանջով։ Հաջողություն։